Ողջունելով համալսարանի պրոֆեսոր Ադասախոսական կազմին ու ուսանողությանը Գագիկ Ծառուկյանը նշեց, որ ուսանողության խնդիրները մշտապես գտնվում են իր և Բարգավաճ Հայաստան կուսակցության ուշադրության կենտրոնում։ Արվում է հնարավոր ամեն ինչ ուսանողներին խրախուսելու և աջակցելու համար, քանի որ նրանք են մեր գործի շարունակողները, շեշտեց Գագիկ Ծառուկյանը։ Պարոնզոլյան, հարգելի դասախոսներ, սիրելի ուսանողներ, նախ եւ առաջ ուզում եմ սրտե ողջունել ձեր բոլորին։ Իհարկե իմ համար շատ հաճելի է, որ այսօր ես հանդիպում եմ մեր ուսանողությանը։ Ես միշտ ասել եմ, ամենակարևորը մեր ապագան մեր ուսանողներն են։ Մեր ապագան ձեր մեջ է, որ մեր գործի շարունակողները դուք եք լինելու։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ դուք չկոտրվեք, որ հուսախաբ չլինեք այդ կյանքի երկրորդ շեմին, որ արդեն հասկանալով, գիտակցելով քայլ եք գցում, որ բոլոր հնարավորությունները լինի կարողանաք դուք լիարժեք իրականացնել այն հույսն ու նպատակը, այն աշխատանքը, այն ինչ որ Աստված ձեզ տվել է, որ կարողանան ճանապարհները բաց լինեն ձեր առաջ, որ դա լիարժեք իրականացնեք։ Ընդհանրապես հայ մարդու համար, քաղաքական գործիչի համար, որ բոլորը խոսում են, պետք է ընդհանուր գաղափար լինի, որ օգուտ է երկրին, ժողովրդին, ուսանողությանը, պետք է բոլորը կողմնակից լինեն։ Մարդը ոչ թե ճարտար պետք է խոսի, խոսելը բոլորը կարող են խոսել, անգիրանել ու խոսել, բայց մարդիկ պետք է ապրած ճանապարհ ունենան, ձեռագիր ունենան, արած գործ ունենան, մարդուն պետք է գնահատեն իր արած գործերով։ Հիմնական խնդիրը սա է, որ դրանից հետո ամեն ինչ իրականանա, ամեն ինչ իր տեղը գտնի։ Ամենակարևորը իմացեք, որ ես ձեր բոլորին սիրում եմ, հարգում եմ, ձեր կողքին եմ, իմ կուսակցությունում այս ընտրություններին ավելի մեծ մասամբ լինելու են ուսանողներ, երիտասարդներ, բանիմաց, պիտանի, ազգահանը կապ չունի, բնակավայրը կապ չունի։ Գագիկ Ծառուկյանը ողջունեց Գինեսի ռեկորդակիր Դավիթ Ֆահրադյանին, շեշտեց, որ պտտաձողի վրա 350 պտույտ կատարելով նա սահմանել է մարմնամարզական կոնկրետ վարժության համաշխարհային ռեկորդ։ Այդ կապակցությամբ նրան հանձնվեց հավաստագիր և Հրանտ Շահինյանի անվան մեդալ։ Հայ ազգը փոքր լինելով հանդերձ, բոլոր բնակավարում, բոլոր ոլորտներում ինքը իր ձեռագիրը թողել է։ Դա ուզում է լինի սպորտ, կրթություն, գիտություն, արվեստ, մշակույթ, որտեղ ուզում եք նայեք, միշտ էլ հայի ձեռագիրը կա։ Այսօր հավաքվել ենք այստեղ շնորհավորելու այս ինստիտուտում դասավանդող Դավիթ Ֆահրադյանին, մինչև դասախոս լինել է նա պարապել է սպորտով, եղել է սպորտի վարպետ, Հրանտ Շահինյանի դպրոցում է ինքը պարապել և այսինքն մինչև հիմա էլ պարապում, որ նա կարողացել է այսօր իրոք Գինեսի գրքում այնպիսի ռեկորդ սահմանել, որ մինչև որոշ չի եղել։ Դա իրոք մեծ պատիվ է մեզ, մեր հայ ժողովրդին, անկախ նրանից Դավիթին ճանաչող, թե չճանաչող, լիարժեք պարտավոր է հպարտանալու և ուրախանալ։ Եկել ենք, որ Դավիթ Ֆահրադյանին շնորհավորեմ, անձամբ ես հանձնեմ և իմ շնորհակալությունը հայտնեմ, որ հայ մարզի կարողացել է գրքում գրանցվել և մեր պատիվը բարձր պահել։ Այս մեդալը ես հիմա կհանձնեմ իրեն, որ դա միշտ լինի իր համար որպես հիշողություն, որ նա այդտեղից է պատրաստվել, կարողացել է այդպիսի մարդ դառնալ, որ Գինեսի գրքում գրված է։